35 տարեկան կդառնար այսօր Արցախի Մարտունիի քաղաքապետ Ազնավուր Սաղյանը։ Հավերժ քաղաքապետ, հիմա այդպես են ասում Ազնավուրին Մոնթեաբերդի բնակիչները։ 2023-ի սեպտեմբերի 20-ին ադրբեջանական հրետակոծության հետևանքով էր զոհվել Ազնավուրը հայրենի քաղաքը պաշտպանելիս։ Գիտակցաբար գնաց, չէր ուզում այս վիճակում այս ամեն ինչ տեսներ։ Մարտունիի ամեն բնակչի, ամեն քարի ու թփի համար սրտացավ էր, ազատ ժամանակ չուներ։ Ընկերները պատմում են, որ անգամ իր ծննդյան օրերին Ազնավուրը բոլորին ուրախ կեփ էր մաղթում, ինքը գնում քաղաքի գործերը կարգավորելու։ Միշտ վրաս էր Ազնավուրը, անգամ իր ծննդին միջևեր չէր նստում, տարբեր հարցերի լուծումների հետևից, և քաղաքի համար, և բնակիչների համար, և հատկապես 9-ամսյա բլոկադայի ընթացքում Ազնավուրի կատարած աշխատանքը շատ ահագին մեծ էր։ 44-օրյա պատերազմից հետո էր Ազնավուր Սաղյանն ընտրվել Մարտունիի քաղաքապետ։ Մի քանի ամսում ոտքի էր կանգնեցրել քաղաքը, փողոցներից ջնջել պատերազմի հետքը։ Պատահական չի, որ հենց Մարտունին ամենաթեթևն է տարել այդ շրջափակում, ի շնորհիվ Ազնավուրի հայրենասիրության, նվիրվածության, բացառիկության, չգիտեմ, այդ բոլորը ամբողջը միասին իրար հետ գումարած, հենց երևի իր մեջ ամփոփվել է հայրենասիրությունը։ Ուզում էր աշխարհի բոլոր հայ մասնագետներին հավաքել, ծրագիր մշակել Մարտունին գեր ժամանակակից մրցունակ քաղաք դարձնելու համար։ Ապրել Մարտունին, որի քաղաքապետը Ազնավուրներ ուղղակի բախտավորություն է եղել, որովհետև միշտ չի, որ ապրում ես մի քաղաքում, որի ղեկավարությանը պաշտոնատար անձերին իսկապես հավանում ես, բացառիկ դեպքեր ինձ համար Մարտունին լինելը։ 44-օրյա պատերազմից հետո Միացյալ Նահանգներից Արցախի Մարտունի տեղափոխված Շանթի Ազնավուրի ընկերոջ կինն է Մարինեն։ Կարճ ժամանակում նրանց ընտանիքները մտերմացել էին, չեն հավատում, որ իրենց ընկերն էլ չկա։ Ազնավուրը, որ քաղաքի բոլոր բնակիչներին պաշտպանեց սեփական կյանքով։ Էդգար Ղուշչյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։